մարմնավորումն Ամանորի տնական յետերի հովանավոր Ինեկոբանկ 2023 թվականը լինի դրական իրադարձություններով եւ նվաճումներով լի տարի շնորհավոր Ամանոր եւ սուրբ ծնունդ Սիրով ձեզ Ինեկոբանկ իրելի բարեպաշ ժողովուրդ ի հայաստան արցախ եւ իսփյուրս մայրա Տուր Սուրբիչ միածնից հայրապետական մեរօրտությունը սերն ու բարեամաղթանքներն ենք բերում ամենքիդ նոր տարվա ցեմին ենք մեր спаսումներով ու հույսերով նայev անհանգիստ սրտով ու մտահոգություններով Այս նոթային մեր ժողովրդի համար ծերց ճեղավ տակնապներից ունեցանք նոր զոհեր ու կորուստներ հայրենի քտակավին կանգնած է անվտանգային մարտահրավերների առջև ճշնամական նշանառության տակ են մեր սահմաններն ու խաղաղ բնակավայրերը Արցախաբնակ մեrzավակները աննկուն ոգով շարունակում են պայքարել հանուն իրենց անկախ կյանքի իրավունքի պաշտպանության դեմոգրավելով բազմ նեղությունների նաև լաչինի ճանապարի արկելաֆակումով պայմանավորված այսպեսի դժվարին իրավիճակում մենք չենք կարողացել մեր ազգային ներուժով լիարժեք միաբանvend հայրենիքը զորացնելու եւ ցանը գացություններից դուրս բերելու համար այսօր աշխարհն առնեկոչող աշխարակահայական ծուր դեմոկրատությունները որտեղիք են տվել հոգևոր սոցիալական եւ տնտեսական բազմազան խնդիրների նույնպես Իրենց անմիջական ներգործությունն են ունենում մեր տարածաշրջանում ցավալող զարգացումների վրա։ Այդուհանդերձ, առաստված ապավինությամբ ամանորի այս երեքը մենք բարեմաղթանքներ ենք ուղում միմյանց։ Բարեմաղթանքներ աշխարի խաղաղության, մեր հայրենիքի, Հայաստանի եւ Արցախի ապահովության ու արաջնքած կյանքի մեր հոգում առավելաբար ակնկալիքներն են մեր կորուստների վերականգնման հառնած խնդիրների հաղթահարման եւ ազգային մեր կյանքի նորոգության սիրելիներ քրիստոնեայի առաքելությունն է ապրել հույսով եւ լինել լավատես համոզումով որ ինչպես ասում է Արաքյալը հույսը երբեք չի ամաչեցնում պետությունները կործանում են ժողովուրդներ անհետանում ոչ թե փորձությունների ծանրությունից այլ հույսի սփռումից ապագայի հանդեպ տեսլականի եւ այն կյանքի կոչելու վճռականության բացակայությունից մեջ ռոբերտի արագնայերթը եղել է ու պիտի շարունակի մնալ քրիստոսի ախարիս խաբդքի հույսի ու լավատեսության պատմություն այս վստահությամբ ապրենք ու գործենք ամրորեն կարճած մեր ինքնությանը մեր լինելության ամփոխարինելի գրավականներին հայրենիքին մեր lezvin ու մեր հավatքին Հերոванные մեզանից բਹਾատությունը ապազգայնությունն ու անտարբերությունը եւ հուսարատությամբ համախմբվենք ազգային ու պետական շահերի շուրջ։ Գիտակցենք, որ այսեւ ողին մեր վիրավոր հայրենիքի ապակինման արցախի մեր ժողովրդի ինքնորոշման իրավունքի պաշտպանության հայրենիք սփյուռք միասնակարությամբ ռուսավոր գալիքի երաշխավորման եւ ազգիս հարատեւության ուստի араքելական հորդորով արթուն լինենք եւ սիրո ու հավատի ծราղները հักնենք եւ փրկության հույսի ցաղավարտը դնենք հայրապետի ծաղոտն է որ ամենակարողն աստված խաղաղության մեջ պահի մեր հայրենիքը եւ ամփորձանք հայրենիաց աջպան մեր զինվորներին ծiroջօրծությունն ու մխիթարությունն են հայցում ծաներ կորուստներ կրած ընտանիքերին ապակինություն վիրավորներին շութապույտ վերադարձ գերեվարված ու անհայտ կորած մեր զավակներին ամանորիսեմին միասնաբար հայց են կամենակալից որ նոր տարում մեր ժողովրդին ի հայաստան արցախ եւ իսփյուրս պահպանի խաղաղ ու ապահով սիրով միասնական ու շնորի հայրենաշեն ազգաշահ իրագործումներ թողտերը մեր կյանքում առրատացնի հույսը մեր հայրենիքի ազգի ապագայի համար Եվ թողած սոսեր ու շնորները այսօր եւ միշտ ուղեկից լինեն մեզ եւ ամենքին օրտնյալ բարի նոր տարի Ժողովորդ, սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ։ Ահա անցնում է 2022 թվականը եւ ռոպեներ անց 2023 թվականը կտակի մե르դուրը, մեզնից յուրաքանչյուրի եւ մեր երկրի կյանքում բացելով մի նոր ժամանակ։ Սրա համար ենք մենք սիրում նոր տարին, այն տիեզերական եւ հոգեվանական միշեմ է, որից 안դին մենք հույս ունենք թողնել մեր բոլոր ցախողումները, մեր բոլոր սխալներն ու կորուստները եւ տեսնել մեր երազանքները իրականացված։ Ամանորի մասին այս մանկական պատկերացումը մեծ հաշվով մարդուն ուղեկցում է ողջ կյանքում, միջև այն կետը, երբ մարդ հասկանում է, որ երազանքը այլ կերպ կարելի է անվանել ռազմավարություն։ Իսկ երազանքի կատարումը միջոցառումների ծրագիր։ Մի անելիք Որքոնն է բացառապես եւ այդ երազանքի իրագործման ճանապարհին պիտի հույս դնես ինքդ քեզ վրա, միայն ինքդ քեզ վրա եւ ուրեմն երազանքդ ու անելիքդ պիտի լինի կոնկրետ, ճափահասած կոնկրետ, ճափելի եւ իրագործելի։ Սա աETHER-ի վաս նկատի ունեցել մեր մեծը Եղիշե Չարենցը երկիր նայերի վępը գրելիս, որը քիչ կարդացված եւ քիչ հասկացված ուղերձ է մեզ անում։ Մենք այսոր, եվ մենք այսօր թերևս կկրում ենք այն քիչ կարդալու եւ ավելի վስ քիչ հասկանալու ծանր հետևանքները։ Ավելի քիչ ընկալված է հայոց մտքի ու հոգու գագաթը՝ Հովանես Թումանյանի հայրենի գործունեությունը, ինչի մռացումը ձևախեղել է ազգային ու պետական շահի մեր պատկերացումը։ 2023 թվականը ուզում եմ հայտարարել Չարենցի եւ Թումանյանի ռազմավարական գործերի ընթերցման տարի որպես պետական կայացման առանցքային ուղերձ ու ռազմավարություն որպես ինքներս մեզ հետ հաշտվելու դեղատոմս որպես մեր երազանքները որպես ռազմավարություն ձևակերպելու եւ ռազմավարությունը որպես երազանքն անցալելու միջոց որպես գործիք հասկանալու թե ինչ է տեղի ունենում մեզ հետ այս օրերում իսկ թե ինչ է ունենում հետեւյալը Մենք պայքարում ենք անկախ ինքնիշխան բարեկեցիկ եւ ապահով պետություն ունենալու համար, կոնկրետ պետություն։ Մենք բիբլիական ելքի մեջ ենք եւ քայլում ենք անապատի միջով Երկիր Նայիրից մղվելով դեպի 29800 կիլոմետր շատ կոնկրետ ձև ու չափ ունեցող Հայաստանի Հանրապետություն։ Սա ծանր եւ վտանգավոր բայց եւ անխուսափելի ճամփորդություն է հանուն ֆրկության հանուն հանրապետության հանուն պետականության ինքնիշխան ուժեղ եւ ապահով պետություն ունենալու խիստ պրագմատիկ քտրի լուսման բանաձևը մեկն է մենք պիտի կարողանանք փոխել մեր հարաբերությունների ворակը մեր տարածաշրջանում նախ եւ առաջ մեր տարածաշրջանում չափազանց բարդ քաղաքական պատմական եւ սոցիալ-հոգեբանական անելիկ մի միջավայրում որտեղ մենք շատ հաճախ սպառնում ենք շատ հաճախ խոցում եւ շատ հաճախ սպանում բայց այսօրվա խոսակցությունը մեր սեփական եւ ոչ թե ուրիշների անելիկի մասին է իսկ անելիկի բանաձևը 1-ն է իրել հայրենիքը ըստ Չարենցի եւ ըստ Թումանյանի սա նշանակում է հայաստանի հարապետությունը իրեն որպես հայրենիք եւ դա դնել բոլոր գործողությունների, բոլոր երազանքների, բոլոր ռազմավարությունների հիմքում։ Սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ։ 2022 թվականը ցանը մարտահրավերների տարի էր։ Լաչինի միջանցքի ապորինի շրջափակումը ցանը վիճակի մեջ է դրել Լեռնային Ղարաբաղի մեր քույրերին ու եղբայրներին մեծ բոլորիս։ Այս իրավիճակի քաղաքական գնահատականի եւ հնարավոր լուծումների մասին արդեն բազմիցս խոսել եմ։ Այս բային ուզում եմ ամուր գրկել շրջապակման մեջ հայտնված մեր քույրերին ու եղբայրներին եւ նրանց ասել, որ տարածաշրջանում հարաբերությունների ورا փոխելու ասելիկի կարեւոր հասցեատերն են իրենք եւ սա խորհելու մի բացառիկ ժամ է բոլորիս համար։ Հայաստանի ինքնիշան տարածքի դեմ 2021 թվականի մայիսից 2022 թվականի սեպտեմբերի 13-ը անկած ագրեսիան կրկնակի ցավոտ էր, որովհետև անվտանգության ոլորտում մեր դաշնակիցները մեծ թողեցին միայնակ, նախ ընտրելով մնալ пассив դիտորդի կարգավիճակում կամ որպես այլ ընտրանք առաջարկելով ակտիվ դիտորդի կարգավիճակը։ Բայց մենք աշխարում մենակ չմնացինք։ Եմ, եվ ոզում եմ շնորհակալություն հայտնել այն երկրներին եւ միջազգային կազմակերպություններին, ովքեր անտարբեր չգտնվեցին այս իրավիճակի նկատմամբ եւ մեր երկրի առաջ չունենալով ոչ մի partavorություն գնացին աննախադեպ որոշումների աջակցելու համար մեր տարածաշրջանում անվտանգության ու կայունության հաստատմանը։ Եվ ամենակարևորը ես այսօր ծնկե եմ իջնում մեր բոլոր նհատակների նրան ծնողների եւ ընտանիքի անդամների առաջ նրանց երեխաների առաջ եւ իմ ուղերձը առաջին հերթին նվիրված են նրանց որ հայաստանի հանրապետության ապագայի ամենաուժեղ սիմվոլն են որովհետեւ նրանք զոհվել են որ հայաստանը ապրի նրանք ընկել են որ հայաստանը հառնի այս է պատճառը հենց այս է պատճառը որ համաշխարային եւ տարածաշրջանային փոթորիկներին անվտանգային նորանոր մարտահրավերներին մեր պատասխանը ասիմետրիկ է որքան ահագնանում են մարտահրավերները մենք այնքան կենտրոնանում են ինստիտուցիոնալ սոցիալ տնտեսական քաղաքական ժողովրդավարական բարի փոխումների զարգացման օրակարգի վրա որովհետեւ այդ ճանապարհն է միայն որ մեծացնելու է մեր այսօրվա դիмакратыությունը եւ ապահովելու վաղվա պարգավաճումը Այս իմաստով 2022 թվականը բացառիկ ձեռքբերումների տարի է Հայաստանը հայտնվեց տնտեսական ազատության համաշխարային վարկանիշի 11-րդ հորիզոնականում ներդրումային եւ տնտեսական ազատության առաջատար երկրների միջազգային ճանաչում ստանալով Սա տեղի ունեցավ այն բանի արդյունքում որ իհեճուկս բոլոր դժվարությունների Կառավարությունը հավատարիմ է մնացել համակարգային բարեփոխումներ իրականացնելու ցուցակերպին։ Որպես արդյունք մենք տարին փակում ենք տնտեսական երկնիշ աճով, որը գլոբալ ճգնաժամային տարում բացառիկ է համաշխարհային մակարդակով։ Եվ ինչպես 2019 թվականին կբարձրացնի Հայաստանի Հանրապետության միջազգային տեսանելիությունը Հայաստանում գրանցված աշխատատեղերը հատեցին 700.000-ի վրա։ Կրկին մի աննախադեպ արդյունք երրորդ հանրապետության պատմության մեջ։ Այս պիսով կարող ենք արձանագրել, որ 2018 թվականի ժողովրդական Թավշյա ոչ բռնի հեղափոխության հաղթանակից իվեր Հայաստանում ստեղծվել է շուրջ 153.000 նոր աշխատատեղ։ Կարևոր է արձանագրել, որ նախորդ տարվա նոյեմբերի համեմատությամբ Այս տարի նոեմբերին մեկ աշխատողի միջին աշխատավարձը աճել է շուրջ 45000 դրամով կամ 20%-ով, ինչը նշանակում է, որ մտավախությունները թե գլոբալ գնաճի պայմաններում Հայաստանը կկանգնի սոցիալական ճգնաժամի առջ չեն իրականացել։ Անթակառակը, Հայաստանի հարաբերությունում շինարարական բում է, բնակարանաշինարարության բում տասնյակ հազարավոր ընտանիքներ նորակառուց շենքերում բնակարան են ձեռք բերում այդ թվում կառավարության աջակցությամբ 2022 թվականին մենք բնակարան ձեռք բերող ընտանիքերին 36.5 միլիարդ դրամ ենք վերադարձրել եկամտային հարկի գծով նախորդ տարվա 22.7 միլիարդ դրամին ի հավելում Բացի սրանից հազարավոր յերտասարդ ընտանիքներ հիփոթեքային վարկի աջակցության ծրագրերից են օգտվել երեխայի ծննդյան դեպքում։ 2022 թվականին այս ծրագրով աջակցության ծավալը հասել է 2.1 միլիարդ դրամ։ Ավելի քան 10.000 երրորդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխա ամսական 50.000 դրամի աջակցություն է ստանում պետությունից։ Ավելի քան 10.000 երեխա Պիտի ընդգծեմ 300 դպրոց եւ 500 մանկապարտեզ կառուցելու մեր ծրագիրը, որը ողնարկել է եւ թափ է ստանում։ 2022 թվականի ընթացքում մենք արդեն շահագործման հանձնեցինք հիմնանորոգված, վերակառուցված կամ նորակառույց 24 դպրոց եւ 46 մանկապարտեզ։ 100 լավ նոր դպրոցների եւ մանկապարտեզների կառուցման, վերակառուցման կամ հիմնանորոգման ծրագրերը ընթացքի մեջ են։ Սա անբաժանելի մասն է Երկրում տեղի ունեցող ինստիտուցիոնալ բարեփոխումների, որոնք ունեն ոչ միայն կրթական, ղարավարչական, անվտանգային, այլև խորը պատմական եւ սոցիալ-հոգեբանական ենթատեքստ։ Կարևոր են այն լայնածավալ բարեփոխումները, որ իրականացնում են ոստիկանության համակարգում, որի ամենատեսանելի արդյունքը նոր չափանիշերով բարեկային ոստիկանության ներդրումն է Հայաստանում առանցքային նշանակություն ունեն այն խորը եւ համապարփակ բարեփոխումները որ մեկնարկել են բանակում գրագետ հայրենասեր ժամանակակից պահանջներին ու պայմաններին համապատասխանող պրոֆեսիոնալ զինվորի եւ սպայի վրա հիմնված բանակի ձևավորումն է մեկնարկել որը պիտի զուգորդվի զինվորական աշխատավարձերի առնվազն կրկնապատկումով զինվորականների եւ նրանց ընտանիքների սոցիալական երաշխիքների համակարգով nor sparazinutyan bu texnikayov բայց նման բանակը մեզ պատերազմի համար չի հարկավոր այլ խաղաղության մեր ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը պաշտպանելու համար մենք աչք չենք դնում ուրիշի հողի վրա եւ ակնկալում ենք որ ուրիշն էլ մեր հողի վրա աչք չի դնի եւ այս բանաձևով պատրաստ ենք գնալ խաղաղության համարում նայվ այն մասշտաբային միջոցառումները, որ 2022 թվականին մենք անցկացրեցինք Հայաստանում։ Բրենսկա մարտի Եվրոպայի առաջնություն, մանկական Եվրատեսիլ, Ստարմուս միջազգային փառատոն, կենսաբանության դիպրոցականների համաշխարային օլիմպիադա։ Սրանք միջոցառումներ են, որոնց անցկացումով մենք նորով ենք ելում աշխարին եւ աշխարը նորով է ճանաչում Հայաստանը։ Սիրելի ժողովուրդ, Հայաստանի հանրապետության իմ հարազատ կաղկացներ Այս ամենը իրագործում ենք առաջին հերթին պետական բյուջեի հարկային եկամուտների աննախադեպ աճի շնորհիվ 2022 թվականի պետական բյուջեի հարկային եկամուտները կազմել են 1 տրիլիոն 925 միլիարդ դրամ, որը 2018 թվականի նույն ցուցանիշից ավել է 670 միլիարդ դրամով կամ 53%-ով կամ 1.5 միլիարդ դոլարով բայց ցուցանիշը առաջին հերթին աշխատող բարիք ստեղծող մարդկանց շնորհիվ է հայաստանի հանրապետության հարկ վճարող տնտեսվարողների եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել նրանց որ պետական բյուջե վճարող հարկերը ֆինանսական կորուստ չեն համարում այլ ներդրում իրենց պետության իրենց եւ իրենց երեխաների ապագայի մեջ Այդ գումարներով է որ 2022 թվականին նորոգել ենք ավելի քան 500 կիլոմետր ճանապարհ։ Մեկնարկել ենք ուսուցիչների աշխատավարձերի կրկնապատկման գործընթացը։ Երորդ հանրապետության պատմության մեջ առաջին անգամ արբանյակ են կարծակել դիեզերկ։ Նոր ավտոբուսներ եւ տրոլեյբուսներ ենք ձեռք բերում մայրաքաղաքի համար։ Բարձրացրել ենք նվազագույն աշխատավարձը։ Մեր խոստման համաձայն ավիաներություն ենք հիմնել։ Բարձրացրել են գիտնականների աշխատավարձերը։ Գիտության ֆինանսավորումը 2018 թվականի համեմատ ավելացրել են 150%-ով։ 2022 թվականի սեպտեմբերից բարձրացրել են եւ 2023 թվականի հուլիսից նորից կբարձացնեն կենսաթոշակները, ըստ որում անկանխիկ առևտրի դեպքում իդվճարի համակարգով Այսօրվա դրությամբ կենսաթոշակառուներին եւ նպաստառուներին են վերադարձրել շուրջ 527 միլիոն դրամ եւ ուզում եմ հատուկ շնորակալություն հայտնել այն բանկերին, որոնք կառավարության հետ համահավասար մասնակցում են ծրագրին։ Բյուջետային այդ հավելյալ միջոցների հաշվին է, որ 2022 թվականին պետական պատվերով առողջապահական ծառայության 786000 դեպք են կսпасարկե որը 2017 թվականի համեմատ կրկնապատիկից ավելին է 437 հազար դեպքով կամ 125%-ով ավելի։ Իսկ ինչու ենք անում այս ամենը։ Ու մի պատճառով, միայն ու միայն մի պատճառով, որովհետև սիրում ենք ձեզ։ Սիրում ենք մեր երկիրը։ Սիրում եմ բոլորին։ Սիրում եմ մեր երկիրը, մեր պետությունը։ Եվ որտեղ սքալվում ու սայթակում եմ, որտեղ զախողվում եմ գույցը չափհազանցված, գույցը խելամտությունը ստվերող 시րոպաճառով։ Բայց ծերըի վերջու ավելին է ու ամենազոր եւ փոթորկված օվկիանոսում հայտնված մեր նավը Հայաստանի Հանրապետությունը հասցնելու ենք խաղաղ նավահանգիստ։ Եվ ուրեմն կեցցե ազատությունը։ կեցցե Հայաստանի Հանրապետությունը կցեն մեր երեխաները, որ ապրելու են ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Շնորհավոր Amanur եւ Սուրբ Ծնունդ։